Աղթանակ։ Ժամը որպես Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Վալոդիա Գրիգորյան, բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Protokollarının mandatar kıldığı mandatar mahsul
Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Վոլոդիա Գրիգորյան, Բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասին դեպի հաղթանակ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Վոլոդիա Գրիգորյան, Բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2
Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասին դեպի հաղթանակ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Վալերիա Գրիգորյան, բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասին դեպի հաղթանակ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2
Ողջ
Ստեփեն դաշինք, քրյատաշտիկ համար 2 Վալոդիա Գրիգորյան, բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քրյատաշտիկ համար 2 Միասին դեպի հաղթանակ, միասնություն դաշինք, քրյատաշտիկ համար 2 Հաղթանակ! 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 Հաղթանակ!
Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Վալերիա Գրիգորյան, բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասին դեպի հաղթանակ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2 Միասին, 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 միասին Վալերիա Գրիգորյան, բոլորի համայնքապետը Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2
Միասին մեկին հաղթանակ։ Միասնություն դեպք։ Քվեարկատիկ համար 2։ Միասնություն դաշիկ։ Քվեարկատիկ համար 2։ Վալերիա Գրիգորյան, Գորյունի Ամերիկապետ։
Բոլորիս կողմից շատ ընդունված եւ հարգարժան Վալոդիա Գրիգորյանին։ Մարդ, որը գալիս է օգնելու եւ բարելավելու Փարաքար համայնքի բնակիչների խնդիրներն ու հոգսերը ու միաժամանակ ավելի լավը դարձնելու համայնքի կյանքն ու գործունեությունը։ Փարաքար խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, ներկաներ, հարգելի ընկերներ, հյուրեր։ Ինչպես գիտեք, մարտի 30-ին, հաշված օրեր անց, Փարաքար համայնքում տեղի են ունենալու համայնքի ավականու ընտրություններ, որտեղ ձեզանից յուրաքանչյուրի քվեն շատ կարևոր է համայնքին իրապես ծառայող իշխանություն ընտրելու համար։ Բուրըն ծափար է։ Այսօր Հարազարշավի ամփոփիչ հանդիպումն է անցկացնում Միասնություն դաշինքը։ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2։ Միասնություն արժեք, որը առավել քան կարևոր է մեզ համար հիմա։ Միասնություն տարբեր մարտահրավերների խնդիրների լուծման բանալին հայ ժողովրդի համար։ Միասնություն հաղթանակների գլխավոր գրավական։ Քիչ անց Միասնություն դաշինքի անդամներն իրենց ելույթներով կներկայանան մեզ բոլորիս, սակայն միջոցառման պաշտոնական մասից հետո սիրելի Փարաքար համայնքի բնակիչներ, ձեզ սպասվում է անակնկալ։ Անակնկալը լինելու է գեղեցիկ երաժշտական կատարումների տեսքով, այնպես որ ողջ երեկո անցկացնելու ենք միասին։ Միասնություն դաշինքի հետ միասին։ Մեկ կարևոր իրազեկում բոլորի համար։ Շատ կարևոր մի հայտարարություն եմ ուզում հնչեցնել։ Սիրելի բնակիչներ, ընտրության ժամանակ գրիչ չի օգտագործվում։ Ես հատուկ գրիչը բերել եմ, որպեսզի ցույց տամ, գրիչ չի լինելու։ Լինելու են ուղղակի քվեաթերթիկներ, վերցնում ենք երկրորդ քվեաթերթիկը, առանց որևէ նշում կատարելու դնում ենք ծրարի մեջ, գցում քվեատուփ։ Այս ամբողջը հասկացան։ Իսկ այժմ վայելում ենք գեղեցիկ երաժշտական կատարումներ Նես բենդի կողմից։ Նես բենդ։
love is a lie. Tell me again. Foolishly laying our hearts on the table. Celebrating. Our love is a flame, burning within. Our daily fire, our kitchen, celebrating. Wherever you go, whatever you do, you know this path through 1,000 miles of following you. Whatever it takes, baby, I do it for you. Our love is a lie. Tell me again. Foolishly laying our hearts on the table, celebrating. Our love is a lie, burning within. Now and then, fire our kitchen, celebrating. Go there. Իսկ մինչ նրանք կգան, ես փոքրիկ տեղեկատվություն ներկայացնեմ, որից հետո արդեն նրանք կներկայացնեն իրենց ելույթները։ Ապրելով անկայուն մի ժամանակահատվածում, որտեղ ամեն օրն է դարձել մարտահրավեր, որտեղ ամեն օրն է դարձել պայքար, որտեղ ցավոք ուժն է ծնում իրավունք, պիտի կարողանանք ճիշտ եւ սահուն կերպով դիմագրավել արագ փոփոխվող աշխարհի խաղի կանոններին։ Եվ որպեսզի լինենք մրցունակ եւ դիմակայուն, պիտի կարողանանք կատարել ճիշտ ընտրություն, որը լինելու է վաղվա օրվա կայուն տեսլականը։ Փառաքար համայնքը նույնպես անմասն չէ աշխարհում տեղի ունեցող փոփոխություններից բխող հետևանքներից։ Համայնքն ունի բազում չլուծված խնդիրներ եւ հոգսեր, որոնք միանշանակ լուծելի են, ու միասին հնարավոր է հաղթահարել ամեն բան։ Սակայն առաջին հերթին պիտի կարողանան կատարել ճիշտ ընտրություն, հավասարակշռված ու հստակ տեսլական ունենալով մեր սրտում ու մեր մտքում։ Միասնություն դաշինքը իդեմս Վալոդյա Գրիգորյանի ունի այդ ունակություններն ու կարողությունները փոխելու ու ել ավելի լավը դարձնելու համայնքի վաղվա օրը, ականջալուր լինելով համայնքի բոլոր խնդիրներին
լինի կրթական, մշակութային, տնտեսական թե որևէ այլ բնույթի, նա պատրաստ է ջանք ու եռան չխնայելով լծվելու ամենօրյա մեծ ու բարդ աշխատանք կատարելու ի բարօրություն համայնքի կենսագործունեության ու առաջընթացի։ Նա գալիս է փոխելու ու բարելավելու փառաքար համայնքի ներկա իրականությունը, այն դարձնելով կայուն, ամուր, ուժեղ եւ զարգացած համայնք։ Ձեր բոլոր ողջունները։ Այժմ մի փոքր մանրամասներ ներկայացնեմ Միասնություն դաշինքից։ Միասնություն դաշինքը կազմել են ապրելու երկիր եւ հաղթանակ կուսակցությունները, նպատակ ունենալով միավորել համայնքի կարող անհատներին, միասնական ջանքերով ծառայելու փառաքար համայնքին։ Վալոդիա Գրիգորյանի գլխավորած թիմը իդեպ 2021 թվականի ընտրություններին նույնպես մասնակցել էր, որտեղ ապրելու երկիր կուսակցությունը հաղթել էր, հավաքելով 49% ձայն։ Այժմ թիմի անցած ճանապարհի մասին կներկայացնի Միասնություն դաշինքի ավագանի անդամի տեխնացու Անյուտա Սաֆարյանը։ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2։ Համեցեք։ Փառաքար համայնքի սիրելի բնակիչներ, ընկերներ, ողջունում եմ ձեզ։ 2021 թվականի դեկտեմբերի ընտրություններին մեր թիմը ձեզ շնորհիվ հաղթանակ տարավ, հավաքելով 49% ձայն, որից հետո համայնքի ղեկավար ընտրվեց Վալոդիա Գրիգորյանը։ Սակայն դատարանի կեղծ որոշման արդյունքում համայնքի ղեկավարի ընտրությունը չեղյալ համարվեց։ Թեև բոլորիս համար ակնհայտ էր տեղի ունեցածը, սակայն մենք մեր իրավունքները պաշտպանեցինք դատարաններում, որտեղ սակայն նույնպես ելքը կանխորոշված էր։ Կեղծիքներով եւ ապօրինություններով իշխանության հասած ուժերի հետ մենք չունեինք ճանապարհ գնալու եւ բնական էր, որ մենք բոյկոտելու էինք ավականունիստերը, ցույց տալով մեր վերաբերմունքը այդ անարդարության դեմ։ Անարդարությունը այնքան ակնհայտ էր, որ նոր ընտրություններ անելու մեր պահանջին միացան ավելի շատ մարդ, քան մեզ էր քվեարկել։ Ընդամենը մի քանի շաբաթ անց ավելի քան 6000 բնակիչ դիմեց կառավարությանը արտահերթ ընտրություններ անցկացնելու պահանջով։ Մեկ անգամ եւս շնորհակալ ենք ձեզ աջակցության եւ հավատի համար։ Հետագայում ունենալով ավականու 11 անդամ, իշխանություն ունեցող ուժերը այդպես էլ մոռացան, թե ինչի համար են պաշտոններ ստանձնել եւ ավականու նիստերի 40%-ի ժամանակ քվորում չապահովելով չիրագործեցին բազմաթիվ ծրագրեր։ Ամեն տարի բյուջեն հաստատվել է ամիսներ ուշացումով, իսկ այս տարվա բյուջեն, որտեղ նախորդ տարի պետք է ընդունվեր, նույնպես չի ընդունվել։ Այդ մարդիկ իրենց պաշտոնները ծառայեցրել են իրենց հարազատների շահերին, մոռանալով ձեր մասին։ Մենք պետք է որակյալ իշխանություն, ավականու այնպիսի անդամներ, ովքեր նիստերին մասնակցելը, համայնքին ծառայելը, դարձնելու են իրենց գլխավոր պարտականությունը։ Այդպիսին է Միասնություն դաշինքի թիմը, քվեաթերթիկ համար 2։ Մենք ավականու առաջին նիստից սկսած լծվելու ենք համայնքի խնդիրները լուծելու գործին։ Թիմում ներառելով բոլոր ոլորտների որակյալ մասնագետներ, ովքեր շատ արագ լուծելու են բոլոր խնդիրները։ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2, Վալոդիա Գրիգորյան։ Շնորհակալություն ենք հայտնում եւ շարունակում ենք, ինչպես նշեցին, Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2։ Չնայած անարդարությանը, Վալոդիա Գրիգորյանը այս 3 տարիների բացառիկ նվիրումով ծառայել է իր համայնքին, իր թիմի հետ միասին։ Իսկ թիմի աշխատանքների մասին կխոսի ավականու անդամի տեխնացու Հովհաննես Մխիթարյանը։ Միասնություն դաշինք, քվեաթերթիկ համար 2։ Համեցեք։ Բարի երեկո ձեզ հարգելի փառաքարցիներ, փառաքար համայնքի սիրելի բնակիչներ։
Թերև Վալոդիա Գրիգորյանը չստանձնեց համայնքի ղեկավարի պաշտոնը, սակայն դա նրան չխանգարեց համայնքում բազմաթիվ ծրագրեր իրականացնել։ Այս տարիների ընթացքում, քանի որ իր նպատակը համայնքին ծառայելն է անկախ կարգավիճակից։ Բազմաթիվ ծրագրեր են իրականացվել Վալոդիա Գրիգորյանի կողմից, որոնցից կնշեմ մի քանիսը։ Նորակերտ գյուղի աղբանոցի վերածված տարածքի մաքրում, որը շատ կարևոր էր գյուղի համար։ Այդ տարածքը ծառայելու է բնակիչներին, որ երկար սպասեցնել չի տա։ Մերձավանի մանկապարտեզի համար գրենական պիտույքների էլեկտրական դաշնամուրի տրամադրում։ Նորակերտի մանկապարտեզի էլեկտրական դաշնամուրի տրամադրում։ Պտղունք գյուղի մանկապարտեզի հեռուստացույցների մանկական խաղերի տրամադրում։ Այգե գյուղի միջնակարգ դպրոցի համար 400 մետր ոռոգման ջրի խողովակների անցկացում։ Մուսալեր գյուղի մանկապարտեզի համար 200 մետր ջրագծի անցկացում, պոպակայանների տեղադրում։ Համայնքում ջրագծերի խնդիրը լուծվելու ամբողջությամբ։ Փարաքար, Մերձավան, Նորակերտ, Մուսալեր, Արևաշատ գյուղերում բազմաթիվ փողոցների խճապատում։ Այգեկում ծառուտուգի իրականացում։ 3 տարիների ընթացքում մոտ 300 անապահով ընտանիքի սննդի, կենցաղային տեխնիկայի, շինարարական ապրանքների կահույքի տրամադրում։ Այս ամենն է Վալոդիա Գրիգորյանի կատարած աշխատանքի մի մասն է։ Եվ վստահ եմ, որ միասնական ջանքերով համայնքի բոլոր խնդիրները շատ արագ լուծում կստանան։ Միասնություն դաշինք, համար 2, միասնությունը հաղթելու է, սիրելիներս։ Շնորհակալություն։ Բացի այս աշխատանքներից, Վալոդիա Գրիգորյանը երկար տարիներ զբաղվում է բարեգործությամբ, որի նպատակն է համայնքի երեխաներին պահել համայնքում, առողջ ապրելակերպը դարձնելով կյանքի սկզբում։ Ելույթի համար հրավիրում եմ Միասնություն դաշինքի ավականի անդամ ու տեխնացու Նելի Եսայանին։ Համեցեք։ Սիրելի համայնքի բնակիչներ, ողջունում եմ բոլորիդ, ուրախ եմ, որ մեզ հետ եք։ Գաղտնիք չեմ բացահայտի, Վալոդիա Գրիգորյանը մեծ սեր ունի սպորտի նկատմամբ եւ մեծ նա իր կյանքի կարևորագույն սկզբունքներից մեկն է առողջ ապրելակերպը եւ նա այդ սկզբունքը մեծ սիրով փոխանցում է մատաղ սերնդին։ Վալոդիայի բարեգործության շնորհիվ Մուսալերում եւ Մերձավանում գործում են սպորտային ակումբներ, բարի խմբեր, գործում Արևաշատում եւ Այգեկում։ Բազմաթիվ երեխաներ անվճար այցելում են այս խմբակները, որի շնորհիվ ավելի առողջ, ավելի կրթված ու դաստիարակված են դառնում, ինչը մեր հասարակությանը խիստ անհրաժեշտ է։ Մեր համայնքի բոլոր երեխաները պետք է այցելեն խմբակներ, որոնք լինելու են անվճար։ Մեր թիմը Նորակերտ, Արևաշատ, Բաղրամյան գյուղերում կառուցելու է ժամանակակից սպորտային ակումբներ, որտեղ այցելությունը լինելու է անվճար համայնքի բոլոր գյուղի երեխաների համար, իսկ տեղափոխումը նույնպես կազմակերպվելու է անվճար։ Համայնքի բոլոր գյուղերից դեպի մարզադպրոցներ։ Մենք համայնքում կազմակերպելու ենք սպորտային միջոցառումներ, մրցույթներ, որի շնորհիվ համայնք են այցելելու բազմաթիվ հյուրեր, տարբեր համայնքներից, արտերկրից։ Սպորտային կյանքը դառնալու է համայնքի առօրյայի անբաժան մասը։ Ինչպես սպորտում, այնպես էլ հիմա, միասնությունը շատ կարևոր է եւ միասնությունը հաղթելու է։ Միասնության դաշինք, քվեաթերթիկ համար 2։ Շնորհակալություն։ Մարտի 35 կանալիք ընտրությունը իրապես կարող են փոխել Փարաքար համայնքի կյանքը, այն դարձնելով բարեկարգ, գեղեցիկ հյուրընկալ համայնք։ Դրա համար պետք է պարտադիր գնալ ընտրությունների եւ ընտրել երկրորդ քվեաթերթիկը Միասնություն դաշինք։ Հիշեցնեմ, սիրելի բնակիչներ, որ ընտրության ժամանակ գրիչ չի օգտագործվում, ուղղակի մի քանի քվեաթերթիկներից վերցնում եք երկրորդ քվեաթերթիկը եւ առանց որևէ նշում կատարելու պարզապես դնում ծրարի մեջ եւ գցում քվեատուփը։ Միասնություն դաշինքը բազմաթիվ ծրագրեր է իրականացնելու Փարաքար համայնքի բոլոր բնակավայրերում։ Իդեպ թվարկենք համայնքի բոլոր բնակավայրերը, իդեպ այստեղ կարող եք նաեւ ծափահարել։ Այգեք, Արևաշատ, Բաղրամյան, Մուսալեր, Մերձավան, Նորակերտ, Պտղունք, Փարաքար, Թայրով։ Այս բոլոր բնակավայրերը կազմում են միասնություն։ Միասնություն դաշինք քվեաթերթիկ համար 2։ Միասնություն դաշինքի նախընտրական ծրագիրն էլ կներկայացնի ավականու անդամի տեխնացու Սաթենիկ Թորոսյանը։ Համեցեք։ Սիրելի ընկերներ, հարազատներ, ողջունում եմ բոլորիդ։ Քարոզարշավի ընթացքում դուք ծանոթացել եք մեր նախընտրական ծրագրին, որտեղ նշված էր
նշված կետերը հստակ կատարվելու են եւ դուք հետևելու եք դրանց կատարմանը։ Արդեն 2025 թվականի սեպտեմբերի 1-ից բոլոր մանկապարտեզները լինելու են անվճար։ Արդյունքում մեր բնակիչները էական գումար կտնտեսեն այս ծախսերի մասով։ Մենք նաև վերանորոգելու ենք, կահավորելու ենք մանկապարտեզների շենքերը մեր երեխաների համար, ստեղծելով լավագույն պայմանները։ Բարեկարգելու ենք, ասֆալտապատելու ենք մեր համայնքային փողոցները։ Բոլոր թաղամասերում ներդնելու ենք փողոցային լուսավորության համակարգ։ Վերանորոգելու ենք շենքերի տանիքները, շքամուտքերը։ Մեզ համար շատ կարևոր են երեխաների, մեր բոլոր բնակիչների հանգիստը եւ ժամանցը։ Կառուցելու եւ վերանորոգելու ենք խաղահրապարակները եւ զբոսայգիները։ Սպորտը զարգացնելու համար կառուցելու ենք սպորտային հրապարակներ։ Վերանորոգելու եւ կահավորելու ենք սպորտային եւ արվեստի դպրոցները։ Կառուցելու ենք միջազգային չափանիշների սպորտային համալիրներ։ Վերանորոգելու ենք, կառուցելու ենք համայնքի գյուղերի խմելու եւ ոռոգման ջրի ներքին ցանցերը։ Բարեկարգելու եւ բարեկարգվելու են գերեզմանատները։ Բարեկարգվելու է քարաքար, թայիրով, բնակավայրերով անցնող ջրանցքը։ Կարգավորվելու է բնակիչների կադաստրային խնդիրները։ Վերանորոգվելու են բժշկական ամբուլատորիաները։ Վերանորոգելու ենք մշակութային կառույցները, կառուցելու ենք հանրային բաց լողավազան։ Երիտասարդների համար կառուցվելու են ժամանցի վայրեր։ Ներդնելու ենք բոլոր գյուղերը միավորող ներհամայնքային անվճար տրանսպորտ։ Այս ամենի համար ձեզանից ակնկալում ենք մարտի 30-ին ընտրել համար 2 միասնություն դաշինքը, միասնությունը հաղթելու է։ Կարծում եմ ակնհայտ է, որ բոլորն ուզում են, որ առաջ իրականություն դառնա, օր առաջ այս ծրագրերը։ Դրա համար ինչ է պետք։ Մարտի 30-ին գնալ տեղամաս, ընտրել քվեաթերթիկ համար 2-ը, միասնություն դաշինք։ Միասնություն դաշինքի համայնքապետի տեխնացու Վալոդիա Գրիգորյանին։ Ինչպես նա է ասում Վալոդիա Գրիգորյանը, հաճախ ես ապրում եմ եւ ապրելու եմ իմ համայնքում։ Հետևաբար իմ ասած յուրաքանչյուր խոստում միանշանակ դառնալու է իրականություն։ Այնպես էլ մենք այստեղ հավաքվածներս ենք ասում, մենք գնալու ենք կատարելու մեր ճիշտ ընտրությունը, իսկ մեր ընտրությունը Վալոդիա Գրիգորյանն է։ Մարդ, որը պատրաստ է դիմակայելու բոլոր դժվար եւ խնդրահարույց մարտահրավերներին։ Մարտի 30-ին բոլորս գնում ենք կատարելու մեր ճիշտ ընտրությունը։ Դուք եք որոշելու բոլորիս վաղվա բարեկեցիկ ապագան։ Գնում ենք եւ մեր խղճի մտով կատարում շատ կարևոր այդ ընտրությունը։ Քվեարկում ենք համար 2-ի ներքո նշված միասնություն դաշինքին։ Ցավոք մեր երկիրը գտնվում է աշխարհաքաղաքական բարդ եւ անորոշ իրականության մեջ, որտեղ սխալվելու իրավունք չունենք, որտեղ պիտի զգոն եւ աչալուրջ լինեն մեր բոլոր դրսեւորումները։ Ամեն մեկս մեր տեղերում պիտի կարողանանք հստակ եւ համարձակ առաջ տանենք երկիրը շենացնելու դժվարություններից զերծ պահելու գաղափարը, իսկ այդ ամենին հասնելու համար եւս մեկ անգամ պիտի կրկնեմ, պիտի կատարենք ճիշտ ընտրություն։ Ճիշտ ընտրությունից է կախված բոլորիս վաղվա օրը։ Իսկ ճիշտ ընտրությունը կլինի միասնություն դաշինքի կողմ քվեարկելը իդեմս Վալոդիա Գրիգորյանի։ Իսկ այժմ խոսքը միասնություն դաշինքի ներկայացուցիչ Վալոդիա Գրիգորյանին եմ փոխանցում։ Համեցեք։ Բարև ձեզ, իմ սիրելի փառաքար խոշորացված համայնքի ժողովուրդ, ընկերներ, բարեկամներ, հարազատներ։ Անչափ շնորհակալ եմ այս աջակցության, այս ճշմարտության համար պայքարի ձեր դրսևորած այս միասնությունը։ Դուք միասնություն եք դրսևորում ուղղակի։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր
Փարաքար խոշորացված համայնքում չեն ապրում, բայց միշտ մտահոգ են եղել Փարաքար խոշորացված համայնքի թե ներկայով, թե ճակատագրով։ Կուզեմ խոսել Փարաքար խոշորացված համայնքի խնդիրներից մի երկու բառով, այս օրերի ընթացքում բազմաթիվ փողոցներում եղանք եւ այնտեղ հասկացանք, որ խնդիրները շատ են։ Իսկ այդ խնդիրների լուծման եղանակը ես գիտեմ։ Ինչ վերաբերվում է Փարաքար խոշորացված համայնքի կառավարմանը, որը պետք է ուղղակի չունենար Փարաքար խոշորացված համայնքը այդքան խնդիրներ, ես շրջելով բնակիչների հետ միշտ հարցրել եմ համայնքից ինչ որ մեկը հավաքանու անդամ կամ համայնքի ղեկավար կամ համայնքի ղեկավարի տեղակալ ինչ որ մի օր այստեղ եկել են, ինչ որ մի խնդրով ծանոթացել են, ինչ որ մի խնդրի հետ կապված հարց բարձրացրել եք, դրան փորձել են լուծում տալ։ Ոչ ոք, պատճառաբանելով, չգիտեմ, ժամանակ չկա կամ էլ երևի հավես չկա։ Ժողովուրդ, ուրեմն մենք կանգնած ենք մի փաստի առաջ, որտեղ մարտի 30-ին պետք է կատարենք ճիշտ ընտրություն։ Ես դիմում եմ Փարաքար խոշորացված համայնքի բոլոր բնակավայրի բնակիչներին, հանձինս փարաքարցիներին, որովհետև ինչի համար եմ ասում այդպես, որովհետև հենց Փարաքարում եմ ավելի շատ շրջել, ես 3 տարիների ընթացքում շատ եմ եղել մյուս բնակավայրերում եւ խնդիրներին շատ ծանոթ եմ, բայց Փարաքար համայնքում, կոնկրետ Փարաքար եւ Թայրով համայնքում ես երկար շրջեցի, տարբեր մարդկանց հետ հանդիպեցի, այստեղ նույնպես խնդիրները լուծված չեն։ Ոնց որ մեր բոլոր բնակավայրերում, ոչ միտեղ։ Ոչ մի բան արված չի։ Շատ մեծ աշխատանք է մեզ սպասվում եւ այդ աշխատանքը մենք պատրաստ ենք կրելու միջև վերջ։ Ինչպես նշեց մեր ընկերը, ես այո, չկա մի բան, որ ասենք ու դա չլինի։ Դա ուղղակի ապրելակերպ է, որ պետք է այդպես ապրել։ Իսկ մեզ մեղադրել Նաև ուզում եմ դիմել Փարաքար խոշորացված համայնքի աշխատակիցներին, հա, մանկապարտեզների, կուլտուրայի տան աշխատակիցներին, այստեղ այս շենքում գտնվող մեր սիրելի աշխատակիցներին, հա, բոլորին ուզում եմ դիմել, որ մարտի 30-ին նաև ձեզանից է կախված, դուք շատ լավ գիտեք բոլորդ, թե այս տարիների ընթացքում ինչպես է կառավարվել համայնքը, դուք դա չեք բարձրաձայնում, բայց դուք դա գիտեք։ Եվ նաև ձեզ խնդրում եմ, որ դուք չտրվեք ինչ-որ, չգիտեմ, մարդկանց, որ ձեզ կարող է ինչ-որ, չգիտեմ, նեղացնեն կամ ստիպեն, չստիպվեք, կգնաք ընտրության, կկատարեք ճիշտ ընտրություն, չհավատաք ոչ մի ինչ-որ խոսքերի, որ Վալոդյան ինչ-որ գալու է, Վալոդյան բոլորիդ ազատելու է, բոլորիդ սենց հանելու, պատժելու է եւ այլն, չէ, դա այդպես չի լինելու, աշխատելու ենք միասին, ուղղակի լինելու եմ խստապահանջ, դա կուզեմ հենց այս րոպեից դուք ֆիքսեք, եւ ես սպասում եմ ձեր քվեաթերթիկին, ես սպասում եմ։ Եվ ուզում եմ մի բան ձեզ հետ կիսվել անկեղծ ժողովուրդ, համայնքի ղեկավարի տրամադրվելիք աշխատավարձը նույնպես այս առաջիկա 5 տարիներին տրամադրվելու է բոլոր մեր բնակավայրերի, մեր Փարաքար խոշորացված համայնքի բարեկեցությանը։
մենք չենք գալիս այստեղից փող տանելու։ Մենք մեր գրպանից ենք դնելու, մենք նաև պատրաստ ենք մեր ընկերների խնդրելու, որպեսզի այս համայնքը, այս ավերած համայնքը շուտապույտ կանգնացնենք ոտքի։ Փառաքար խոշորացված համայնքի բնակիչներ, մարտի 30-ին կատարում ենք ճիշտ ընտրություն եւ ունենում ենք մեր երազած համայնքը։ Շնորհակալություն։ Վոլոդյա Գրիգորյան։ Մենք նույնպես շնորհակալություն ենք հայտնում բոլորիդ։ Հարգելի ու շատ սիրելի փառաքար համայնքի բնակիչներ, ձեզանից է կախված ձեր վաղվա օրն ու համայնքը շենացնելու գործառույթը։ Կատարելով ճիշտ ընտրություն, դուք հիմք եք դնում վաղվա ավելի լավ ու ապահով օրվան։ Դե ինչ, մարտի 30-ին կատարեք ձեր ընտրությունը եւ հիմքը դրեք փառաքար համայնքի արժանի առաջընթացին։ Միասնություն դաշինք, համար 2։ Ես կխնդրեի, որպեսզի դուք կարողանայիք շփվել քաղաքացիների հետ, իսկ մենք շարունակենք մեր երեկոն։ Շարունակում ենք մեր այսօրվա գեղեցիկ երեկոն եւ ինչպես նշեցի, մեզ սպասվում է անակնկալներ։ Անակնկալները լինելու են գեղեցիկ կատարումների տեսքով, սակայն մինչ այդ ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Նես բենդին, քանի որ նրանց գեղեցիկ հնչյունների ներքո բավականին հաճելի երաժշտություն եւ որակով կատարումներ լսեցինք։ Այժմ մինչ մեր սիրելի ավականին կզբաղեցնի ձեր շարքերը եւ ձեզ հետ կշփվի, ես կխնդրեի, որպեսզի իրենց գեղեցիկ պարային կատարմամբ պատրաստվեին Այգեկ արվեստի դպրոցի Շուշի պարային համույթը գեղարվեստական ղեկավար Ռոբերտ Մկրտչյան։ Հիմա կբարձրանանք իրանք։ Պայքարեք, պետք է չօգնեք։ Ախիլը արի։ Ալոջա։ Մենք ունենք մեծ անակնկալ, դա ամենավերջում, այնպես որ շարունակում ենք մնալ միասին, քանի որ միասնություն դաշինքն է վաղվա ապագան որոշելու եւ միասնություն դաշինք համար 2։ Իսկ մինչ այդ ես բեմահարթակ եմ ուզում հրավիրել Այգեկ արվեստի դպրոցի Շուշի պարային համույթին գեղարվեստական ղեկավար Ռոբերտ Մկրտչյան։ Համեցեք։
Շնորհակալություն ենք հայտնում Այգեկ արվեստի դպրոց Շուշի պարային համույթ գեղարվեստական ղեկավար Ռոբերտ Նկրչյան իդեպ մի փոքրիկ նկատառում եւ մի փոքրիկ հիշեցում։ Ինչպես նշեցինք, Վալոդյա Գրիգորյանը բազմաթիվ բարեգործական կազմակերպությունների օգնում եւ բոլորին աջակցում քաջալերում է։ Այդ թվում նաեւ Շուշի պարային համույթին 7 տարի շարունակ բոլոր հարցերով իրենց կողքն է եղել, սկսած բեմական հագուստից մինչև բոլոր կազմակերպչական հարցեր։ Իսկ այժմ սիրելի Փարաքար համայնքի բնակիչներ, ինչպես խոստացել ենք, սպասված անակնկալը այստեղ է եւ նա սիրով կողջունի իր գեղեցիկ կատարումներով։ Ես երկար չեմ խոսի, պարզապես մի անուն կհնչեցնեմ եւ դուք բոլորը կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Արաբո Իսպիրյան։ Ոնց է սիրելի արենատիստներ։ Այդեն ատենք շոքով, պայքան ենք նորից, բարեր շարունակ զարգել մեզ ողից, միասնություն գոչենք ասկովի կրկին, որանից սարսափի անգուր թաշնամին, միասնություն գոչենք ասկովի կրկին, որանից սարսափի անգուր թաշնամին, Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ, որ հանդիպեցինք եւ
Մյուս երգը, որ պետք է սիրով կատարեմ, մեր կարոտի երգն է, մեր հայրենիքի երգն է։ Եկեք մի հատ բարձր ծափ արենք Հայաստան աշխարհի համար։ Շնորհակալ եմ։ Find
մեր հետ եւ թող Աստված պահպան լինի մեր երկրին, մեր ազգին։ Շնորհակալ եմ շատ-շատ, մերսի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն Արաբո Իսպիրյան։ Հարգելի Փարաքար համայնքի բնակիչներ, եւս մեկ անգամ ուզում եմ հնչեցնել համայնքի բոլոր բնակավայրերի անունները։ Այգեկ, Արևաշատ, Բաղրամյան, Մուսալեր, Մերձավան, Նորակերտ, Պտղոնք, Փարաքար, Թայրով, հարգելի ու շատ սիրելի Փարաքար համայնքի բնակիչներ, ձեզանից է կախված ձեր վաղվա օրն ու համայնքը շենացնելու գործառույթը։ Կատարելով ճիշտ ընտրություն, դուք հիմք եք դնում վաղվա ավելի լավ ու ապահով օրվան։ Դե ինչ, մարտի 30-ին կատարում ենք մեր ընտրությունը եւ հիմք ենք դնում Փարաքար համայնքի արժանի առաջընթացին։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորիդ ներկա գտնվելու համար։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում մեծ բենդին։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ոստիկանության աշխատակիցներին, որովհետև նրանց շնորհիվ մենք ունեցանք անվտանգ եւ գեղեցիկ երեկո։ Շնորհակալություն ոստիկանության աշխատակիցներին։ Շնորհակալություն բոլորիդ, մինչ նոր հանդիպում։